կարող էր ներկայացնել հրավիրյալների ցանկ, ասեմ ավելին, որ ամեն անգամ գոռում են, ասում են վարչապետի հետ մենք չենք կարող դիսկուրս ունենանք, որ պետքա փակը լինի, պետքա բացը լինի, պետքա այս լինի։ Պաշտոնապես հայտարարում, իրենք հնարավորություն ունեին, հենց առաջի հրավիրյալը, որ լիներ Հայաստանի Հանրապետության վարչապետը, պարոն Նիկոլ Փաշինյանը, եւ իրենք հարցակնեին վարչապետին։ Ինչ լիազորությունների մասին են խոսում։ Խոսում են օբյեկտիվությունից։ Ցանկացած գործընթացի օբյեկտիվությունը ինչպես է կարգավորվում։ Հավասարակշռումներով, չէ, վերահսկողական մեխանիզմներ կիրառելով։ Այս հանձնաժողովի օբյեկտիվության երաշխավորության մեկը դա նա էր, որ 7-4 հարաբերակցությամբ ընդդիմություն եւ իշխանություն։ Բայց եթե օբյեկտիվությունից եք խոսում, բա դուք ուր եք, ձեր արածը ո՞րն է, եկեք ապահովեք այդ օբյեկտիվությունը, հավասարակշռեք։ Իրենք ասեմ ավելին, փող են ստանում պետությունից, եւ սա իրենց աշխատանքային պարտավորվածությունն է, որ իրենք գային մասնակցեին այս հանձնաժողովին եւ դրա համար աշխատավարձ ստանային։ Սա էլ էր խրամատ, որոնք իրենք լքեցին տարբեր պատճառաբանություններ բերելով։ Հերթով կարող եմ անդրադառնալ այդ պատճառաբանություններին, որոնք շատ ծիծաղելի են։ Տիգրան Աբրահամյան անդրադառնամ, ամիսներ շարունակ հայտարարություններ անում, որ իրեն չեն թողում առաջնագիծ գնա, չեն թողում մասնակցի այնտեղ կատարվող աշխատանքներին, ուսումնասիրություններ անի, մոնիտորինգ անի, հասկանա ինչա կատարվում մեր ուժերում։ Բայց Տիգրան Աբրահամյան, սրանից լավ հասկանալու տեղ կանչի, հարցակնի, հասկացի, վեր լուծի, եվ ես երկրի համար մի բան էլ դու որոշի, արա ու առաջ տար։ Այս մեկ մի հատ բան ավելացնեմ, իմ ջերմ Տիգրան Աբրահամյանն տվեց, առաջին անգամ ես ընդդիմությանը մակագրեցի հարակից զեկուցման համար, որպեսզի հանդես գա պարոն Աբրահամյանը արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության վերաբերող օրինագծի, ուրեմն որի աշխատանքներին իրենք մասնակցել են։ Պարոն Աբրահամյանը հաջորդ օրը գրեց, որ ինքը չի ցանկանում մասնակցի։ Բայց ինչին եք ցանկանում, Մունաթին, այդպես էլ չի լինելու։ Շարունակեմ, բարեփոխումների փաթեթին ասմակը մասնակցենք, որովհետև շատ ենք մտահոգված բանակի բարեփոխումների գործընթացով, բայց չենք մասնակցի այս հանձնաժողովին։ Բա որ չես մասնակցի, դու որտեղից ես անալիզ անելու, վերհանելու, արձանագրելու, գույքագրելու բանակում եղած խնդիրները։ Այս հանձնաժողովի ամբողջ նպատակը հենց դա է, հասկանանք որն է եղել մեր պրոբլեմը, որպեսզի հաջորդ անգամ թույլ չտանք։ Բայց ինչի՞ չես մասնակցում այդ ամենը, արձանագրես, հետո նոր բարեփոխումներին մասնակցես, հասկանաս որտեղ ինչը կարելի է փոխել։ Ուրեմն սին են սեղ ամեն ինչը։ Ասում են օբյեկտիվություն չի կարող պահպանել իշխանությունը, որևէ գործընթացում, քանի իշխանություն են, որևէ բան չի կարող օբյեկտիվ լինի, հետևաբար չենք մասնակցում։ Դե եթե ասել են այդքանը, հետևաբար առաջարկում եմ ըստ իրենց ասացի հիման վրա ընդհանրապես մանդատները դնեն գնան, որևէ բանին չմասնակցեն այլևս։ Եթե չեն մասնակցում այս կարևորագույն միջոցառմանը մեր երկրի համար, թող չմասնակցեն որևէ գործընթացի։ Իրենց այս գործողությունը ուղղված է Հայաստանի Հանրապետության դեմ, ուղղված է մեր պետության դեմ եւ մեր պետության ազգային անվտանգության դեմ, սա միանշանակ է։ Այսքան լուր։ Ազատություն ռադիո